ավելի հեշտ կներ պարողացեն, ճիշտ ներկա, այն ինչ որ հաստակ կա, այն ինչ որ հաստատ է, այտես ներկայացնեք, օրինակ նախկինում դատված, պարտադիր ժամկետային զինվորական ծառայությունից խուսափած, ասենք կոլոտ հովոն կարա մեզ առաջնորդի, այս մարդը չի կարա առաջնորդի, տուն առ տուն գործընթաց ենք պատկերացնում, այսինքն բոլորի տները պիտի, մեր տուն չգա, խնդրում եմ, ես ո՞նց անենք, ես իմ հասցեն գրեմ տամ, հան խնդրում եմ մեր տուն չգա, ու ամենահարմար ժամը հենց սեզոնը Եվրոպա գնալու, դա ամառն է, այնց որ ես կարծում եմ, չնայած ձմեռն էլ չի խանգարի։ Ուր է Լևոն Շիրինյանը։ Մի րոպե, պարոն Ղազարյան, խնդրում եմ, դուք արդեն ոնց որ անցնում եք 18 պլյուս, չի կարելի, անձնական հարցեր չքննարկենք այստեղ, անցնենք գործընթացի բովանդակությանը։ Ելոք բան ասեցիք, պարոն Ղազարյան, բայց գիտեք ինչ է հետաքրքիր, որ չասեցիք, ընդդիմությունն ասում է մեսենջերով, ասենք եվրոպացի մի հատ դիտորդ, բացում է մեսենջեր, հիմա այդ մեսիջ է ուղարկում և զսպվում են։ Շիրինյան, ընդեղ կա Հոպլո, ընդեղ կա Կոլոտ Հովո, հանուն Թուրքիայի սենց պայքար են մղում, բայց գոնե շնորհակալություն հայտնեն էլի, ինչի փոփոխության, վեկտերի, վեկտերը գիտեք ինչքան կարևոր բան է պարոն, պիտի դեկտեմբերի հունվարին ցրտին թուրքերը գան Հայաստան, երբ որ կարան նոյեմբերի, քանի ցրտերը չի ինգե, դուք ուր կեթաք պարոն Բաբաջան, մի րոպե նայեմ ձեր կենսագրությունը, դե հիմա մերն էլ ոչ մի տեղ չենք հետաք, կոտորվենք, ինչ էլ է որ, ուրիշ ոչ մի բան որ չլնի, հաճելի է ուղղակի ես մարդկանցից զրուցելը։